Երևանի պետական համալսարանի անվանի գիտնականների եւ ականավոր դեմքերի մասին պատմող նոր գիրքը տարբերվում է Մայրբուհի 100-ամյակին նվիրված մյուս հրատարակություններից։ Անգլերեն եւ հայերեն երկլեզու գիրքը լույս է տեսել Հայ օգնության ֆոնդի, Միացյալ Նահանգների Connecticut եւ Texas Նահանգների Հայոց Եկեղեցական Համայնքի հովանավորությամբ։ Գիրքը բացող ողջույնի խոսքը ընծայագիր է ձեռնարկի նախաձեռնողներ՝ Ընձակ Ավակ Քահանան Ալբանդյանից եւ Մարտիրոս Քահանա Հակոբյանից։ Արժանապատիվ հոգեվոր հայրերը փափագեն հայտնում, որ թարգմանությամբ ավելի շատ մարդիկ հնարավորություն ունենան ծանոթանալու համասարանը հիմնադրած հայ գիտնականներին։ Տեր հայրերը հրատարակությունը նվիրել են Գարեգին Հովսեփյան կաթողիկոսին, որը 1919 թվականին դասավանդել է պետհամասարանում, 30-ականներին Գարեգին Սրբազանը եղել է հայ առաքելական եկեղեցու ԱՄՆ-Արևելյան թեմի առաջնորդը, որից հետո Էջմիածնի միաբանը ընտրվել է Կիլիկիո աթոռի գահակալ։ Համասարան հիմնադրմանը մասնակցել են հենց 19 թվականին, մասնակցել են շատ հոգևորականներ, որոնցից օրինակ Մեսրոպ Քահանա, որոնցից օրինակ Մեսրոպ Արքեպիսկոպոս Տեր Մովսիսյանը համասարանի հենց առաջի դասախոսներից է եղել, առաջի դասախոսություն կարդացողներից է եղել, դասավանդել է հայոց պատմություն, իսկ օրինակ Հովսեփյան, Գարեգին Հովսեփյան այն ժամանակ եպիսկոպոսը, ով հետագայում դարձավ կաթողիկոս Կիլիկյան, եղել է նույնպես համասարանի առաջի դասախոսներից եւ դասավանդել է հայ եկեղեցու պատմություն։ Այսինքն եւ ելի մենք մի շարք այլ հոգեորականներ ենք ունեցել, ով այդ տարիներին համասարանի դասախոսներ են եղել եւ հիմնադիրներից են եղել։ Եվ այսինքն միշտ էլ եկեղեցին սերտ համագործակցության մեջ է եղել համասարանը։ Զուգադիր անգլերեն եւ հայերեն տեքստերում մտավորականների համառոտ կենսագրություններն են համասարանի հետ առնչությունները։ Հայագետ մանկավարժ փիլիսոփայության դոկտոր Գարեգին Հովսեփյանը համասարանի կազմկոմիտեի անդամներից էր։ Մայրբուհի հիմնադիրների կիսանդրիները տեղադրված են կենտրոնական մասնաշենքի ճեմասրահում։ Գրքի նախաբանում բուհի անցած ճանապարհի մասին համառոտ պատմական ակնարկ է, արխիվային լուսանկարներ, նկարազարդումների մեջ նաև Հայ օգնության ֆոնդի տրամադրած լուսանկարներն են։ Շուրջ 40 դար է Հայոց Արևելյան թեմի նվիրատուների շնորհիվ ֆոնդը Երևանի պետական համասարանի հետ կայուն համագործակցության մեջ է։ Առաջին ծրագրերը ուսանողական կրթավճարներն էին։ Հայ օգնության ֆոնդի 500 կրթավճարներից 150-ը Երևանի պետական համալսարանի ուրեմն ուսանողներն են ստանում։ Բացի դա, մեր համագործակցությունը պետք է ասեմ ավելի ակտիվացավ նաև 90-ական թվականներից հետո, երբ մենք գիտական տարբեր դրամաշնորներ ուրեմն հանձնեցինք Երևանի պետական համալսարանի գիտնականներին, ավելի ակտիվացրեցինք համագործակցությունը Connecticut նահանգի Սուրբ Համբարձում եկեղեցու հետ, մեր Նյու Յորքի գրասենյակի եւ իրենց համագործակցության արդյունքում մենք 1 տարվա ընթացքում 3 ծրագիր իրականացրեցինք. Բանասիրական ֆակուլտետում Զաբել Եսայանի անվան լսարանի վերանորոգումը եւ վերազինումներ, երկրորդը Զաբել Եսայանի անվան կրթաթոշակի ուրեմն սահմանումը, որը նույնպես Տերընձակի նախաձեռնությամբ եղավ, եւ երրորդը այս գրքի մտահղացումներ, մենք նաեւ ինֆրաստրուկտուրայի զարգացման ուղղությամբ ենք որոշ ուրեմն ծրագրեր իրականացրել։ Մենք տարիներ առաջ հիմնանորոգել ենք Չարենցի անվան լսարանը Երևանի պետական համալսարանում, նաեւ երկար ժամանակ է, ինչ մենք լաբորատոր սարքեր, տարբեր սարքավորումներ ենք ձեռք բերել գրադարանի համար անհրաժեշտ գրականություն եւ նվիրել Երևանի պետական համալսարանին։ Համասարանի ստեղծմանը, կայացմանը, հետագայում զարգացմանը նպաստած գիտնականները բազմաթիվ են, նրանցից մի քանիսը իբրև Մայրբուհի հիմնադիրներ հայտնի են, շատերի մասին տեղեկությունը մոռացվել է։ Օրինակ 1933-ին խորհրդային կառավարության հրավերով Երևանը եկել եւ համասարանի արտասահմանյան գրականության ամբիոնում դասընթաց վարել անվանի գրող հրապարակախոս գրականագետ Զաբել Եսայանը։ Համասարանի հիմքի վրա է ձևավորվել Հայաստանի բարձրագույն կրթական համակարգը, այլ բնագավառների հայտնի գիտնականները մի քանի ֆակուլտետների հիմքի վրա ստեղծել են ինքնուրույն ինստիտուտներ։ Ներկայացված են գրքում այն մարդիկ, ովքեր կանգնած են համասարանի ստեղծման եւ հիմնադրման ակունքներում, եւ այնուհետեւ համասարանի զարգացմանը մեծ ներդրում են ունեցել, ինչպես սկզբնական շրջանում, այնպես էլ արդեն հետագա տարիներին, 60-70-ականներին, նույն Հրանտ Թամբրազյանը, Ջահոկյանը, Էդվարդ Աթայանը։
Նոր հրատարակությունը հիմնականում կտարածվի Միացյալ Նահանգների հայ համայնքներում։ Մեկենասների մեծ ցանկությունն է, որ հայ գիտական ու կրթական միտքը զարգացրած անվանի մարդկանց մասին տեղեկանան ամերիկահայերը։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։